Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Արդեն որոշումը կա, ինչի մասին է այս որոշումը, որ չսպասել երբեք այլ այսպես որոշումների, այլ բացառությունների։ Այն մասին է, որ իրականում դպրոցական դասագրքերում եթե կարդացել են, սովորել են 1937-38 թվականների ստալինյան ռեպրեսիաներ, հիմա նույնն է բացառությամբ մի բանի։ Այն ժամանակ լրագրողներ դատարանների դահլիճների մոտ չկային, այն ժամանակ դատարանների դահլիճների մոտ մարդիկ չէին հավաքվում։ Հիմա այդքանը առնվազն թույլատրում են, բայց նկատելի է, որ սկսելու են ու արդեն նշաններն եկան, որ այս հարցով էլ է սահմանափակում։ Այն մասին է, որ Հայաստանում ողնաշար ունեցող իրավապահների թիվը, եթե ասեմ, նվազել է շատ մեղմ կասեմ, գրեթե չկա, այն մասին է, որ Հայաստանում տոտալ այդ բռնատիրական արշավը այլևս որևէ սահման չի ճանաչում։ Իրականում նայեք, բանա, քաղաքական, իրավական գնահատականները չի։ Մեկ-մեկ մարդկային բոլոր այդ ամեն ինչ անցնելով ուզում ես ուղղակի մտքով բարձրաձայն անիծես։ Իրանք այդ բոլոր քննիչներ, դատավոր, դատախազ, բոլորը այն Աստծո անեծքի ու պատժին են արժանանալու, որ մղկտալու են ուղղակի իրանց անձնական կյանքում, ուղղակի իրենց անձնական կյանքում։ Ուղղակի այդ հատուցման ժամը մինչև գա հնարավոր է Նայեք, նայեք, հատուցման ժամը գալիս է եւ ամեն ինչ պետք է անել այդ ժամը շուտ գա։ Իսկ որ գալու է շատ շուտ, դա վստահ։